Ղազախստանում անկարգությունների հետևանքով մոտավոր վնասը երկրում գնահատվում է ավելի քան 213 միլիոն դոլար։ Ազգային պալատի տվյալների համաձայն դուժել են գործարարության այնպիսի ճյուղեր, ինչպիսիք են առևտուրը, հասարակական սննդի ոլորտը, ֆինանսական հատվածը և լոգիստիկան։ Խաղաղապահները Ղազախստանում ձեռնամուխ են եղել խնդիրների կատարմանը, իշխանությունների տվյալներով հունվարի 7-ին սահմանադրական կարգն ամբողջությամբ վերցված, վերականգնվել է հանրապետության բոլոր տարածաշրջաններում։ Ամենաբարդ իրադրությունը մնում է Ալմաթիում։ Տոկաևը հունվարի 10-ին հանրապետությունում հայտարարել է համազգային սգի օր։ Միևնույն ժամանակ Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկաևը հայտարարել է, որ Ղազախստանում տեղի ունեցած անկարգությունները պետական հեղաշրջման փորձ էին։ Այս մասին նա ասել է ՀԱՊ քաղաքական անվտանգության խորհրդի նիստում։ Տոկաևը հայտարարել է նաև Ղազախստանում անկարգությունների նահաբեկիչների անմիջական մասնակցության մասին, այդ թվում օտարերկրյա զինյալների, որոնք գործել են առանձնակի դաժան երկու իրավապահ գլխատվել է։ Ղազախստանն ավելի ուշ աշխարհին կներկայացնի ահաբեկչական ագրեսիայի նախապատրաստման ապացույցներ, ընդգծել է Տոկաևը։ Նախագահը նաև վստահեցրել է, որ Ղազախստանում զինված ուժեր երբեք չեն օգտագործվել և չեն կիրառվի խաղաղ ցուցարարների դեմ։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության հանդիպման ժամանակ Տոկաևն առաջարկել է օպտիմալացնել ճգնաժամային իրավիճակների արձագանքելու ժամկետները։ Իսկ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասը այսօր կայացած արտահերտ նիստում ասել է, որ Ղազախստանում գտնվող ՀԱՊ խաղաղապահ ուժերը լիարժեք կատարում են իրենց առջև դրված խնդիրները։ Նա նաև ասել է, որ բոլոր անհրաժեշտ միջոցները ձեռնարկվում են, որ խոսել է Ղազախստանում ՀԱՊ խաղաղապահ ուժերի գործողությունների ղեկավար Ռուսաստանի Դաշնության օդատենսային զորքերի հրամանատար գեներալ գնդապետ Անդրեյ Սերդյուկովի հետ։ Նրա հաշվետվության համաձայն այսօր երկրների ղեկավարների մակարդակով լուծում պահանջող խնդիրներ չկան։ Շատ ուրախալի էր լսել նաև այն, որ բոլոր կենցաղային հարցերը տեղում կարգավորվում են համատեղ։ Նա նաև ասել է, որ մենք ապրում ենք ու մեր առաջ դրված խնդիրները լուծում ենք ինչպես մեկ ընտանիք։ Այսօր Նուրսուլթանում իր տան բակում հայտնաբերել են ազգային անվտանգության կոմիտեի գնդապետ Ազամատ Իբրայևի դին։ Սույն փաստը գրանցված է միջդատական հետաքննությունների միասնական գրանցամատյանում։ Հիշեցնենք, որ հունվարի 2-ին Ղազախստանի մի շարք քաղաքներում տեղի ունեցան բողոքի ակցիաներ։ Արդեն մի քանի օր անց դրանք վերաճեցին զանգվածային անկարգությունների և իշխանության մարմինների վրա հարձակումների երկրի շատ քաղաքներում։ Տուժել են հազարավոր մարդիկ կամ զոհվածներ, երկրի նախագահ Քասիմ Ժոմարտ Տոկաևն օգնության է դիմել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությանը։ Բելարուսի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոն հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գագաթն աժողովում հայտարարել է, որ չի կարելի թույլ տալ տեղեկատվական դաշտում խաղաղապահ զորակազմի տեղակայումը Ղազախստանում ներկայացվի որպես օկուպացիա։ Մենք տեսնում ենք, որ նման փորձեր արդեն ձեռնարկվել են, մենք օկուպանտ չենք, մենք սեփական ցանկությամբ չենք եկել այստեղ։ Մեզ հրավիրել է մեր եղբայրը, մեր ընկերը, ով պատասխանատու է այս հսկայական երկրի համար, ասել է Լուկաշենկոն։ Նյու Յորքի Բրոնքս շրջանի բարձրահարկ շենքում բռնկված հրդեհի հետևանքով առնվազն 19 մարդ է զոհվել, տասնյակ մարդիկ վիրավորվել են։ Շենքի բոլոր հարկերում գրանցվել են մահեր, ենթադրվում է, որ դրանց մեծ մասը եղել է ածխածնի երկօքսիդի թունավորումից։ Ընդհանուր առմամբ տուժել է 60 մարդ, որոնցից 32-ը հոսպիտալացվել է կյանքին վտանգ սպառնացող ախտորոշմամբ։ Տեղական հրշեջ ծառայությունները փոխանցում են, որ 19 հարկանի շենքում բռնկված հրդեհի պատճառ է դարձել անսարք էլեկտրական առարանը բնակարաններից մեկի ննջասենյակում։ Բնակարանի դուռը ցավոք բաց է մնացել, երբ տանտերերը հեռացել են, ծուխը տարածվել է շենքով, պարզաբանել են փրկարարների ղեկավարները։ Հրդեհը համարվում է վերջին 30 տարվա ընթացքում ամենախոշորներից մեկը։ Լուսինե Ղարսայան, Իրական լուրեր։